Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Երևերթական թողարկումն է փալեցիցի։ Լուսետե Սերվեսն ամենի ամսակրին 5-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Բարուր Հարությունյան։ Հայկական ինքնություն։ Հապ շրջանակները Հայաստանի Հանրապետության հետ շփումներին կընթանան աշխատանքային ռեժիմով, գլխավոր քարտուղար։ Մեծ Բրիտանիան գնե հնարավոր ամեն ինչ աջակցելու Բաքու և Հայաստան հարավարևմտյան ուղված քայլերը։ Թոքերքի։ Բաքուքը հավաստիացնեն Արցախին հեռացած հայերուն դունները գնքված են։ Բաքուն ավերել է Շուշիին պատմական գերեզմանատան մասը։ Լուսետե Սերվեսն ամենաթիվին ամսագին 5-րդ համարը, նոր համարը տեղ են գտել հոդվածն է նվիրված Արևմտյան Հայաստանի հասարակարգի ներգրավման գործողություններուն։ Վեսն ամենյան ամսագին 5-րդ համարը տեղ է գտել Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանին հարցազրույցը, համարը ամփոփել է խորհրդարանական ընտրությունների էլեկտրոնային քվեարկության արդյունքները։ Ամսագին հայերեն, անգլերեն և ֆրանսերեն տարբերակները բիդի և ձևաչափով կարելի է ներփեռնել ստորև։ Բարյուրը երկու քուրերու գրսեր եղբայրն է, շատ ամաչ կոտեր, բարի, շուտ կհուզվեր։ Երբ հանդեսները գլային, կհուզվեր Փեմի վրա, հետագային ընտրեց թատերական ուղին, որը չէր համընկների տեսակին։ Բարյուրը դպրոցը լավ չի սովորել, չնայած որ անասելի խելացի էր, իսկ իդ կարթեն եկա մասնագիտական ընտրության ժամանակը։ 8-րդ կամ 9-րդ հաստարանը իր ընկերները Նորայրը և Անդրանիկը թատերական խմբակը հաճախեին, բարյուրը նույնպես իրենց հետ տարան։ Սկսեց հաճախել թասերոն ու հասկացավ, որ այդ իրենն է։ Երբ ընդունվեց թատրոնի և Գինոյի Պետական ինստիտուտին թատրոնի ռեժիսուրային բաժինը, ընդվորում անվճար։ Ուսումնավարտել են երկ բարյուրը գմեկներ ժամկետենզին ծառայության 16-18 թվականներում գծարե Արցախ հաթուրդ։ Զորացրվել են երկ 18 թվական նոյեմբերում աշխատել Արցեն TV Station ընկերությանը, որպես Աննի Քախնիկը ֆիլմի ռեժիսոր։ 19-20 թվականները աշխատել է Բումբումի ընկերություն որպես խաղավար, գցանկնալու մանկապարտեզ բացել և մի շփվել փոքր երեխաներուն հետ, կտարբերվել իր խելքով մտավոր կարողություններով, Բարյուր Հարությունյանի մասին կրնակարդավես Հրամենյա TV-ին գայքը։ Ցանկացած էթնիկ խումբ ծավալման հենց սկզբենք փորձի առանձնանալ այլ էթնիկական խումբերեն։ Առանձնանալու լավագույն միջոցը սեփական էթնիկ խորհրդանիշների ստեղծելն է։ Էթնիկ խորհրդանիշները հիմնական կվերածվին բնաշխարհային, անցյալի մշակույթին, հրասպելներին և նույնիսկ մարդոց արտաքին դեսքեն։ Գրեթե բոլոր ազգերն ունեն իրենց էթնիկ ինքնության խորհրդանիշներ, ինչպես օրինակ Ամերիկա ազատության արձան, հաղթական կամանու Էֆելյան աշտարակը, Ֆրանսիա, Ռոմի Պապը, Իտալիա կամ Մահատմա Գանդին Հնդկաստան։ Հայերուն համար այդպիսի խորհրդանիշները կհանդիսան Արատ Լերը, Մեսրոպ Մաշտոցը, որպես հայկական քիրին ստեղծող, Վարդան Մամիկոնյանը, որպես հայ ժողովրդին կյանքի ամենակարևոր ճակատամարտերը մեկը, հաղթանակ տարած Սպարաբեթ, Թասունցի Թավիթը, որպես հայկական էպոսի գլխավոր հերոս և հայի հավաքական կերպարի մամնավորը։ Գադարացված կարծիք, որ էթնիկական խորհրդանիշներն իրենց մեկը ներգրավեցնեն տվյալացքի հոգեբանական ամբողջությունը։ Այս համատեքստը գալի էսի, որ ատոն յուրահատուկ գոդեր են, որոնց ապագոդավորելու միջոցով կարելի է բացահայտել ազգային ինքնության շարքը կարևոր փաղաթիչներ, ինչպիսիք են բնավորությունը, մենտալիտետը և աշխարհին մասին պատկերացումները։ Էթնիկական խորհրդանիշներու ստեղծումը մշտական և անդադարգործ ընթաց է, պետք է նշել նաև, որ հայերը կհամարվեն էթնիկոյի մի տարածք, քանի որ ազգային փոքրամասնություններն արևելյան Հայաստան կգազմեն բնակչության ընդամենը 3%-ը։ Հավաքական անվտանգության պայմանագրին կազմակերպությունը Հայաստան-Թուրքիայի մասին դեռ խոսք չկա, Մինսկ լրագրողներն այս մասին ասել է ՀԱՊ գլխավոր քարտուղար Իման Գալի 10 մակա Վերտովը, կփոխանցեր Ռիանովստին։ Ասպայն Հայաստանի ՀԱՊ քենթրոսկալու մասին խոսք չկա, ասել է գլխավոր քարտուղարը, նա նշել է, որ հայկական կողմին աշխատանքը կազմակերպության մեջ կշարունակի։ ՀԱՊ շրջանակները շփումները կընթանան աշխատանքային ռեժիմով, Մինսկը 23 թվականին կնախաքայի ՀԱՊ-ին մեջ, որի մեջ կմտնեն 6 պետություններ՝ Արևելյան Հայաստանը, Բելարուսը, Ղազախստանը, Ղրղստանը, Ռուսաստանն և Դաջիկստանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան ավելի վաղ հրաժարվել է մասնակցել Մինսկ գայանալի ՀԱՊ քաղաքնաժողովին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության և արտաքին գործերի նախարարության ղեկավարները, նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խոսնակը նույնպես որոշել են չմասնակցել կազմակերպության միջոցառումներուն։ Մեծ Բրիտանիան գնե ամեն ինչ աջակցելու Բաքվի և Հայաստանի միջև իրագործվող փոխանակումներում և խաղաղության ուղղված քայլերում։ Այս մասին ԱԲՀ-ին տված հարցազրույցը հայտարարել է Մեծ Բրիտանիան Եվրոպայի և Հյուսիսային Ամերիկայի հարցերով պետնախարար Լիո Թեքերթին։ Իհարկե մենք շարշակը գրված ենք հարավային Կովկաս խաղաղության պաշտպան եղերեմ Երևան, Թբիլիսի, իսկ հիմա Բաքվի եմ։ Մենք շատ ակտիվ ներգրավված ենք այս գործընթացը։ Մենք կարծենք, որ հստակ հնարավորություն կա ամրապնդելու խաղաղություն և աջակցելու ցանկացած մեխանիզմի, որը կրնա ատապահովել։
Հասկանալի է, որ Ատոնս մեջ իրենց թեր ունեն Եվրոպական երկրները, Ամերիկայի Միացյալ Նահանգները, միջդեռ միաժամանակ երկու կարևորագույն երկրներն են՝ Փաքուն ու Հայաստանը։ Մեզի համար պարզ է, որ հստակ եզակի հնարավորություն է ստեղծվել և մենք անկեղծորեն հույս ունենք, որ երկու կողմերն արդեն կօգտվեն ԱՏԿ-ի ասել է Թոքերտին։ Պատասխանելով երկրների ու Գերմանիայի և Ֆրանսիայի հայտարարությունների մասին հարցի, որոնք վերաբերում են միջնորդի թերին, Թոքերտին ասել է. Օգտակար կլար վստահեցնել երկու երկրների ունալ, որ մենք հոնգլանդ աջակցելու անունից և այս գործընթացը պետք առաջնորդվի ՊԱԿ-ի և Հայաստանի ուժեղ կողմերով և ընտրություններով։ Հաղորդակցի լավագույն ճանապարհն է։ Բնակարանները մշակույթի շարժանները ադամեն Արցախ կպահպանվի հատուկ նշանակության ուժերուն կողմեն։ Տունները գնկված են, ոչ ոք հոն չի մտնել։ Ինչպես տեղեկացուցիչ ԱՊԱ-ն այս մասին հայտարարել է միջազգային հարաբերությունների վերլուծության կենտրոնի վարչության նախագահ Ֆարիդ Շաֆիևը։ Միջազգային թաթանի որոշման որոշակի մասը վերաբերյալ հարցին ած ՊԱԿ-ի պարտականությունն է։ Դժվար է ցիլ թե ինչ են տեղի ունենալու գործընթացները ֆիզիկական առումով։ Գործեն, որ ինչպես արդեն հայտարարել է ՊԱԿ-ի կառավարությունը բոլոր վերադառնացան գծողներին ժամանակ է տրվել։ Այս եկրանում ովքեր կցանկան վերադառնալ վերջնականապես կվերադառնան կամ եթե որևէ մեկը ցանկանակալ եւ վերցնին իրերը, ապա անոնց ամենայն հավանականությամբ նման հնարավորություն կդան։ Այսինքն ՊԱԿ-ում գտայ թաթանին որոշում արտաքին գործերի նախարարությունը արդեն այս առիթով հանդես է եկել հայտարարությամբ, ասել է նա։ ՊԱԿ-ը ոչ չաչել է Շուշիին հայկական պատմական քերեզմանոցին մասը։ Այս մասին X-ին միկրոբլոգը գրել է Գովգասյան ժառանգության պաշտպանության քազուս հերմիտաժ ոչ միջազգային կազմակերպությունը։ Նշվի, որ օկտեմբեր 5-ին նոյեմբեր 3-ը բուլդոզերները ճանապարհ են բացել Երևանյան թարպասներին գոչվող քերեզմանատունով։ Հոնգան 1802-1913 թվականներով առնվազն 78 հայեր են քերով տաբանակարեր։ Քերեզմանատունը կգտնվի Խիդանդարը եւ պարզ չէ թե քանի տաբանակար է վնասվել, բայց ուսումնասիրությունները ցույց կտան, որ ատոնք եղել են ամբողջ տարածքով մեկ։ Սա արդեն 5-րդ հայկական քերեզմանոցն է, որը ոչ չաշվի 20 թվական նոյեմբերին ի վեր։ Միջև այդ վերջացվել է մեծ թաղերու սղնախի Շուշուի եւ Վազգենաշենի մերձակա քերեզմանատունները։ Դրա ավարտին կունկտրիկ հավերժայինի երգը Արթուր Գրիգորյանին կդարմամբ։ Մացեք փարյավ։ Հայրս եղել այն պահից եւ ծնվել եմ, հետագայում եղբոր պես քեզ մերվել եմ, հողը ծնողը զավակ հունգեր, հողը իշում է բոլոր մեր հետքերը, դու իզների իր տեղ զգուշ նեղացրել եմ, քեզ քայլերով իմ սխալ թուլացրել եմ, ուժդ լինեմ ես քո ցավը տանեմ, փուշը տանեմ վերքերից ու բուժեմ, ձով աշխարհում չգտա քեզ նմանը, որ այդքանին նվիրականը, բաց քո տվեր ժպտա հայրենիքին, թող որ խաղաղ լինի մի Thank you.